Երիտասարդները վաղուց եւ այդ միացած են եւ մենք վստահությամբ, հավատարմությամբ շարունակում ենք պայքարել հանուն ճշմարտության եւ ընդդեմ ստի։ Փառք Աստծո, 2 օր առաջ մենք տեսանք, որ ամբողջապես ուսանողները դասադուլի օրակարգի մեջ էին, որովհետեւ ընդվզում են ստի օրակարգի նկատմամբ։ Եվ ամենակարևորը մենք համբերատար ենք։ Այս շարժման մեջ շատ կարևոր է համբերությունը։ Չսպասել, որ 1-2 ժամում ինչ որ շատ արագ լուծումներ են լինելու, շատ արագ ինչ որ մենք փոքրիկ քայլերի այդ գեղեցիկ արվեստը գիտենք։ Եվ շատ համբերատար, վստահ շարունակում ենք գնալ առաջ, որովհետև ընդհանրապես ճշմարտությունը թեև փոքր քայլերով, բայց միշտ վստահ է գնում։ Ես ընդամենը պիտի կոչանեմ կասկածները հաղթահարելու և վստահելու։ Սա վստահության մասին շարժում է, սա շարժում է, որը իր բոլոր խաղակարտերը մեկ վարկյանում չի բացում։ Գիտեք ինչն է հետաքրքիր, երբ մենք իրանցում էինք սրբազան հոր առաջնորդությամբ, մենք ոչ մեկս չենք պատկերացնում, թե ինչ կլինի Դիլիջանում, ովքեր հետևել են, տեսել են։ Ես մենք բացարձակ գաղափար չունենք, որ մեզ այդպես կդիմավորեն ծովագյուղում։ Ծովագյուղում, երբ տեսանք այդ մեծ ընդունելությունը, մենք բացարձակ գաղափար չունենք, որ Աբովյանում լինելու է այդ հսկայական երիտասարդական երթը, արցախցիների այդ մեծականակ միացումը շարժմանը, գյումրեցիների, մյուս համայնքների։ Եվ իհարկե Կիրանցում մենք ոչ մեկս չենք պատկերացնում, որ հանրապետության հրապարակում այդ բազմահազար մարդկանց վստահությունը լինելու է սրբազանի նկատմամբ։ Սրբազան հայրը շատ վստահ, համբերատար շարունակում է առաջ տանել ճշմարտության օրակարգը։ Մեզ մնում է ընդամենը չկասկածել։ Ակտիվությամբ հարցնում են, հետաքրքրվում են, երբեմն կասկածում են, իրենց կասկածները շատ հեշտ է փարատել, որովհետև ամեն անգամ, երբ ինչ-որ սուտ լուր է գցվում համացանցի մեջ և հրապարակվում ու դաշտը ողողվում է հերթական ստով, բնականաբար սկսում են հարցնել, արդյոք սա ճիշտ է։ Մենք կոչ ենք արել ուսումնասիրելու, մենք չենք ասում, չէ, ճիշտ չի, սուտ է։ Ինքնուրույն ուսումնասիրեք, փորձեք ինքնուրույն հասկանալ, ճիշտ է թե սուտ։ Երիտասարդներին ընդամենը կես ժամ է պետք, այսօրվա մեդիա գրագիտության պայմաններում ընդամենը կես ժամ է պետք, որ իրենք փորձեն հասկանալ, դա ճիշտ է թե սուտ։ Կես ժամ։ Այնքան ստեր են խոսել, արդեն արժեք չունի իրանց ստերը։ Դեռ չհրապարակված հերթվում է, դեռ չտարածված ոչնչանում է։ Այսինքն սուտը գցում են դաշտ, 5 րոպեից մենք էլ չենք հասնում հերքել։ Մարդիկ են մտնում նայում, մի անգամից տեսնում դրա էությունը։ Դրա համար էլ ասում ենք, սուտ են և ստի հայր։ Գիտեք ինչի, որովհետև կարծես թե մեծերը պետք է համբերատար լինեն, սակայն մեծերը ավելի անհամբեր են այս դեպքում, երիտասարդները ինչպես են այս տեսանկյունից։ Տարբեր, շատ տարբեր։ Այնուամենայնիվ մենք եկել ենք անշտապ, աննահանջ, լուրջ, վստահ, փոքր քայլերի արվեստով առաջ ընթանալու։ Կմիանան, կկասկածեն, կմտածեն, կվերուցեն, էլի կմիանան, կգնան, կմտածեն, կաղոթեն, կգան։ Պետք է ժամանակ տանք, պետք է գան, տեսնեն, լսեն, գնան մտածելու։ Այսինքն մենք ինքներս, ես էլ եմ անհամբեր, բնականաբար, ես էլ եմ ուզում օր առաջ տեսնել ճշմարտության հաղթանակը, ես էլ եմ ուզում օր առաջ այլևս չհանդուրժել այն չարիքը, որը պատել է մեր երկրին, հա՞,
այն անձնավորված չարիքը, անուն ազգանունով չարիքը։ Մենք համառ ենք, ես միայն դա կարող եմ ասել, մեր համբերատարության մեջ մեծ համառություն կա։ Եվ ես վստահ եմ, որ ստախոսը դեռ առիթ կունենա իր մաշկի վրա զգալու մեր համառության ուժը։ Այդ համառությունը դուք կարող եք տեսնել, թե ինչպես ենք մենք քայլում կաշկուտի տակ։ Այդ կաշկուտի համառությամբ մենք ծեծելու ենք սուտը, կարկտա հարելու ենք սուտը։ Ինչպես նաև, ինչ ասեք, դեռ ես տանը նստած երիտասարդներին, որոնք դեռ չեն միացել շարժմանը։ Ես կոչ եմ անում մտածելու, վերլուծելու,